Պետք է դառնանք պանոսակունցի ասացին, տեսեք, երբ որ ասում ենք սահմանադրությունը լեգիտիմ չի, պարտադրվել, ասենք հանրաքվեն կեղծվել արդյունքներ եւ այլ եւ այլ, այս ամեն ինչը, երբ որ ասում ենք, դա մեր անցած ասում եմ կյանքն է, բայց դա չի նշանակում, որ մենք պիտի ասենք չունենք սահմանադրություն, ասում եմ տարբեր բաներ, այսինքն չի կարելի պետությունը բերել, ինչ ասեմ, անարխիայի, որովհետև եթե մենք այդ իրական սահմանադրության հիմքը չէ, այսինքն ստացվում է մենք չունենք օրենսդրություն, այսինքն ինչ, մենք ուզում ենք քաոս, չէ, այդ մեզ պետք է նոր սահմանադրություն, իհարկե պետք է նոր սահմանադրություն, մեր հանձնաժողովը, սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովը հենց այդ նպատակով ստեղծված, այսինքն այն իդեալի ինչ ենք մենք ուզում ունենանք, այսինքն մենք ինչ ենք ուզում ունենանք, հանրություն առաջիկայում դա հայեցակարգը կներկայացվի, ենթադրում եմ սեպտեմբերին երևի, եթե ամեն ինչ բարի աճով ունենա, կլինի, կսկսվի հանրային քննարկում եւ հանրությունը ինքը նույնպես կսկսի ներկայացնել, թե ինչպիսի սահմանադրություն ենք ցանկանում։ Ես ուղղակի պարոն Սարգսյանը ասում է, օրինակ սահմանադրությամբ չեն կարող որոշել, որ մահապատիժ պետք է լինի, այստեղ պարոն Սարգսյանը ժողովրդավարությունը հենց այդպեսին է, եթե գա ինչ-որ բա, որ սա ժողովրդը հանրաքվեով ասի կարա լինի մահապատիժ, ուրեմն լինելու է այդ մահապատիժ, եւ որովհետեւ եթե ժողովրդը ինքը սահմանադրությամբ չունենա, ինքը օրենքներով չունենա այդ մահապատիժը, ինքը վերջը գնալու է, սկսելու է ինքնադատաստաններ տեսնել։ Ես սա ուղղակի ասում եմ տեսական հարցության մեջ, այսինքն երբեք պետք չի ժողովրդից ավելի խելոք լինել, այսինքն ասել, եթե ժողովրդը քննարկությամբ մի բան հանրությունը պահանջում է, նկատեմ մեծամասնություն, որակյալ մեծամասնություն պահանջում, դու չես կարող ասենք իրան ասել, չէ, դու դա չես ստանալ, որովհետև ինքը միևնույնն է ստանալու է դա, ու ավելի լավ է, որ ինքը օրենքներով կանոնակարգված, այսինքն ժողովրդավարությունը հենց դա է։ Հիմի հաջորդը, երբ որ պարոն Իոնեսյանը ասում է, օրինակ մանը այս ներկայիս օրենսդրական փոփոխություններ, այս բարեվարկությունը չի ազդելու, օրինակ մեկ ոստիկանի ցուցմունքով մարդ դատա զատավորների վրա, բայց ինչի՞ց է այդպես վերցնում, որ չի ազդելու։ Եթե վերցնենք մի օրենք կարող է այդ օրենքով վնստա առանք, բայց ապօրինի ցակման գույքի օրենք, մյուսը մյուսը, ես որ ամբողջ այդ համակարգի մեջ նայեմ, չի, ես համոզված եմ, որ այն մարդ, այն դատավորները, որոնք որ քաղաքական հրահանգող մարդկանց են դատել, իրենք առաջինն են ներելու այս օրենքների ազդեցության տակ, որտեղ այդ մարդիկ լավ ու այսպես ասենք բարի մղումներով ու օրենքներից դրդված չէին այդ անում էին, որ հետո իրանք արտոնություն ստանային, որ հետո իրանք ուզեին, որ չգիտեմ, ձեռնարկություն ձեռք բերեին, ես բերեին, այն բերեին, իրենցի ազատ, ասենք, այլ գործերով փող վերցնեին, ասած այդպես չէ, որ ասենք իրանք մանը դատավորը, այն դատավորը, որոնք քաղաքական դատավճիռներ են ասենք կայացրել, իրենք բաներ են, այնպես պարկեշտ ազդավորություններ են, չէ՞։ Ես ամեն դեպքում այդ շրջանում լուսաբանել եմ, ու ես այդպիսի դատավոր, քաղաքական դատավճիռ կայացրած պարկեշ դատավոր չգիտեմ։ Այսինքն դատապարտոկ դատավճիռ, նկատ ունեմ ազատազրկման, այսինքն եղել են դատավորներ, որոնք որ արդարացման դատավճիռներ են կարդացել քաղաքական դատավարության ժամանակ։ Ես որ այսպես ենք վատատես չեմ, ես համոզված եմ, որ դատական համակարգի զտման մի մասը առնվազն այս արդեն եղած օրենսդրությունը հնարություն տալու է, ու դա արվելու է։ Եվ վերջի համար ուղղակի այսպես ասեմ, մենք ասում եմ ամեն ինչ անում ենք, որպեսզի սահմանադրական դատարանի ճգնաժամ հանգուցալուցվի եւ ի վերջո մենք ունենանք սահմանադրական դատարան, որին բոլորս հանգիստ խճով ես առողջության դեպքում կդիմենք, ասենք եւ համոզված կլինենք, որ իր որոշումը անկախ նաեւ մեր ցանկալին կլինի, թե մեր ցանկությանը հակառակ կլինի, բայց այդ որոշումը կլինի Հայաստանի Հանրապետության, ու մենք դեռ չենք վիճ
չարկեցին։ Կգնանք այդ որոշումը կատարել, ոչ թե ամեն անգամ, ոնց որ ներկայումսա, մենք պիտի մտածենք, տեսնես, այս անգամ ինչ էր մտքերով անցել, էլի ինչ են հին իրենց հին նշանակողները ունենում, ինչ որ ձևով սպասարկում, թե այլ բան։ Այսքան։ Շնորհակալություն, պարոն Նովակմյան։ Տիկին Կոստայան, խնդրեմ ձեր խոսքը, հետո քաղաքացիական ներկայացուցիչները ու ավարտենք։